Առաջիկայում ընդդեմ Հայաստանին մի է դատավճիռների տարապ է լինելու, համոզված է փաստաբան Հայկ Ալումյանը, պատճառը մեկն է, տարիներով քնեցվել են հայկական գործերը, կուտակվել և ավելացել նոր դիմումների հաշվին։ Արվել են որոշակի քայլեր, որպեսզի հայկական գործերի շարժը դանդաղեցվի։ Ես հիմա դա վստահաբար արդեն կարող եմ ասել։ Կարող եմ օրինակ բերել, օրինակ ոնց է պատահում, որ ասենք 12, 13, 14 թվականներին համարյա հայկական գործերով վճիռներ չեն կայացվում։ Օրինակ դա ոնց է արվում, դա ինչու է այդպես տեղի ունենում։ Այ, ով որ այդ հարցի պատասխանը կարող է անկեղծորեն ասել, այրեն հարցրեք։ 2003-ից 2014 թվականներին Միեդում Հայաստանի դատավոր Ալվինա Գյուլումյանն համամիտ է, որ եղել է ժամանակահատված, երբ հայկական գործերը չեն քննվել, ասում է պատճառը խիստ հարգելի է։ Հայաստանի պարագայում ունեինք սկզբնական շրջանում միայն մեկ Ա խմբի իրավաբան, հետագայում ունեցանք նաև Բ խմբի ժամանակավոր պայմանագրով իրավաբան, եղավ մի պահ, որ իրավաբան ընդհանրապես չունեինք, որովհետև մեր գործող իրավաբանը Եվրոպայի խորհրդի կանոններով նախատեսված իր երկամյա արձակուրդից էր որոշել օգտվել, իսկ հաշվի առնելով, որ Հայաստանի դեմ ներկայացվող դիմումների քանակը այնքան մեծ չէ, որ երկրորդ հաստիկը հատկացվեր, երկար ժամանակ մնացել ենք առանց իրավաբանի։ Մեկ պատճառաբանում են, թե քարտուղարությունում հայկական այդ մասնագետը, ասենք, գնացել է երկարատև արձակուրդ, մեկ պատճառաբանում են, որ այդ մասնագետը չկա։ Մեկ մասնագետը իհայտ է գալիս, հետո նախքան իր պաշտոնավարման ժամկետի ավարտը ավելի քան 1 տարի առաջ հանկարծ մեր դատավորը ինքը իր հոժար կամքով հանգարց չգիտես ինչու դուրս է գալիս աշխատանքից և այդպես հայկական գործերը մնում են չեն քննվում։ Ինչու ժամկետից շուտ վերադարձը, տարբեր պատճառներ կան դրա համար, կար աշխատանքային պատճառ, որովհետև վերադառնալուց հետո ցանկացած դատավոր մտածում է, որ ինքը վերադարձավ, չի կարող այդ տարիքում դառնալ թոշակառու կամ գործազուրկ։ Եվ ես գիտեի, որ սահմանադրական դատարանում այդ ժամանակ ընթացքում 2 վականսիա է լինում և հույս ունեի, որ 2-ից կոնե մեկը, եթե ես հայտարարեմ իմ վերադառնալու մասին, կարող է տրամադրվելից։ Այն մարդիկ, ովքեր որ հիմա այս ամեն ինչի հետևում են այս պրոցեսների, ապագայում իրենք են հենց Եվրոպական դատարանի պաշտպանության կարիքը ունենալու։ Ավերում են այն, այսինքն մարդը կտրում է այն ճյուղը, որի վրա ինքը նստած է։ Հարցրեք, ինչու հայկական գործերը քննվում են 10 անգամ ավելի դանդաղ, քան վրացական գործերը։ Դա միանշանակ այդպես չի, որովհետև մինչև 2014 թվականը գործերը ընդհանուր հերթ էին սպասում, այսինքն հնարավոր չէր որևէ մեկ երկրի գործ ավելի շուտ քննվեր, քան մյուսը։ 14 թվականից հետո է, որ գործերին, այսպես ասած, որոշվեց առաջնահերթություն տրվել։ Այս դեպքում Կրկին Ալումյանը հակափաստարկ ունի, Վրաստանի ներկայացրած մի գործին ընթացք տրվել է 4 ամսվա ընթացքում, իսկ Հայաստանից համանման գործը 2012 թվականից դեռ սպասման մեջ է։ Ի վերջո դրանք քննվելու են, այսօր չեղան վաղը կլինեն անպայման։ Ալումյանը սակայն նկատում է, մենք արդեն ունենք այս քայլերի վատ հետևանքը։ Վերջին տարիներին շատերը հրաժարվում են դիմել Միեդ, համարելով, որ երկար ու ձիգ տարիներ անց կայացվելիք վճիռն իրենց պետք չի։ Այս ամենն էլ անմիջապես ազդում է հայկական դատական համակարգի վրա, որը զարգացնում է անպատժելիության մեխանիզմ։ Այսինքն այսօր Հայաստանում կարող են ընդունել ցանկացած վճիռ, գրեթե համոզված լինելով, որ հայցվորները Միեդ դուր թակելու տրամադրություն ու ժամանակ չունեն։